կազմակերպել է համաժողով, իրար գլխի է հավաքել 7000-ից ավելի մարդ եւ լիքը բազմամարդ դահլիճ ցույց տալով դա ներկայացնում է որպես իր էլեկտորատ։ Հիասթափեցնեմ, իզուր է։ Երևի բացի առաջին մի երկու շարքից, որտեղ ՔՊԱ-ական պաշտոնյաներն էին, մնացած շարքերի վրա հույս չկապեք։ Այդ միջոցառմանը մասնակիցների ճնշող մեծամասնությունը ուղղակի ատում է այս կառավարությանը։ Աշխատելով կառավարչական օղակներում, մարզահամերգային համալիր էին բերում քաղծառայողներին ավտոբուսներով։ Երևանի կենտրոնից, նախարարությունների շենքից ընդամենը 4 կիլոմետր հեռավորության վրա գտնվող հանդիպման վայր ավտոբուսներով կազմակերպված բերելու իմաստը ո՞րն էր։ Հանդիպման մասնակիցներից մի քանիսը ինձ հայտնեցին, որ կազմակերպել բերել են ցուցակներով, աշխատողների մի մասն ասել է՝ մենք կգնանք ինքնուրույն, վերադասն ասել է՝ ոչ, կհավաքվեք նախարարությունների մոտ, կգնաք ավտոբուսներով, ցուցակով ներկա բացակական ենք, վախեցել են, որ այլապես չեն գա։ Իսկ ներկաները ոչ միայն ձեր աջակիցները չեն, այլ էլ ավելի զզվեցին ձեզնից իրենց հանգստյան օրը ձեր վրա վատնելու համար։ Ու նաև խնդալու էր, երբ բերման ենթարկվածների դիմաց ելույթ ունենալով ասում էր, որ մարդիկ դժգոհ են, համարում են, որ իրենց փոխարեն տարիներ շարունակ որոշել են ուրիշները, թե ոնց ապրեն եւ այլն։ Հենց դուք էիք ուրիշների փոխարեն որոշել, ստիպել գնալ ու մեկ ժամ լսել մի մարդու ելույթ, ում տանել չեն կարողանում։